Հերթական անգամ մեր սահմանին լարված իրավիճակ էր մի քանի տարի առաջ Ռուսաստանում հավաքվեցին մշակութային գործիչները, երգիչները եւ որոշեցին փրկել հերթական անգամ հայրենիքը եւ սենց մտամ սենյակ ու տեսնում եմ, որ այնտեղ մի տենց 10 հատ երաժիշտ են, որոնք իրանց բոլոր երգերը ես մի երկուսին գիտեմ ու համարում էի, որ այդ մարդիկ ավելի շատ վնաս են տալի, քան օգուտ։ Կեսը ռաբիզ են երգում, սենց փորերով, բան, ոչ մի բան դեմ չունեմ, հա, մարդկանց կեցվածքի հետ կապված, բայց դե հիմա ծխում, խմում եւ այլ եւ այլ, լավ, Աստված իրանց հետ, բայց ես սուս լուռ լսում էի, թե ինչով իրանք կարան օգտակար լինեն, քանի որ ունեն լսարան, այդ մարդկանցից մեկը ինձ սենց է անում, ասում է՝ մենք ինտելիգենցիաներս, սենց մենք մտավորականությունից մեր ազգի կողքին ենք, սենց կենաց է խմում, խոսքերով, ես արդեն չդիմացա, ասի՝ սպասի, դու ինտելիգենցիայի հետ ինչ կապ ունես։ Ասում է՝ մենք ազգին նվիրում ենք, հանդիսատեսին երգեր են գրում, սենց բաներ է խոսում, ասեմ, ես այս վերջերս մտել է իր էջ, YouTube-յան, ու իր բոլոր երգերը, ծնունդը շնորհավոր, տոնը, բա, ասեն, սաղ, իրանք համ սենց կոնկրետ առիթների երգեր ունեն, ծնունդ, կնունք, հարսանիք, մի հատ էլ աբստրակտ ունեն, ասեն տոն, բան, օրինակ, ձեր տոնը շնորհավոր։ Էդի սաղ բան, Խորոված դույ-դույ։ Հա, ունիվերսալ սենց ոնց որ երևույթ է, կարելի է տարբեր բաներին կպցնել ու փող աշխատել։